Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով առաջիկայում փոփոխությունների եւ պաշտոնակությունների ալիքը հասնելու է նաեւ մարզպետներին։ Այս օրերին քննարկումներ են ընթանում ելք, ծառուկյան դաշինքների եւ հոյդայի միջեւ, թե ինչպես պետք է բաշխվեն պորտֆելները։ Հոյդային կրկին երկու մարզպետի պորտֆել կտրվի եւ կրկին նույն Շիրակի ու Արագածոտնի մարզերում, վերջինում մեր տեղեկություններով կրկին նշանակվելու է նախկին մարզպետ Աշոտ Սիմոնյանը։ ԲՀԿ-ն կրկին ավելի շատ ներկայացվածություն կունենա, քան Հոյդան։ Այս պահին հստակ է, որ ԲՀԿ-ին կտրվեն Գեղարքունիքի եւ Արմավիրի մարզերը։ Որպես Արմավիրի մարզպետ քննարկվում է ծառուկյան խմբակցության պատգամավոր Արայիկ Աղաբաբյանի անունը։ Ելք դաշինքի անդամ հանրապետություն կուսակցությանը կտրվեն Արարատի եւ Վայոց Ձորի մարզերը։ Լոռու մարզպետ կդառնա Էդմոն Մարուկյանի եղբայրը, Վանաձորի ավականու անդամ Քրիստ Մարուկյանը։ Իսկ Կոտայքի մարզպետ կդառնա քաղաքացիական պայմանագիր վարչության նախագահ ազգային ժողովի պատգամավոր Սասուն Միքայելյանը, գրում է Ժողովուրդը։ Փաստերթը գրում է նորանշանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին է ներկայացրել իր 2017 թվականի տարեկան հայտարարագիրը։ Ըստ այդ հայտարարագրի Նիկոլ Փաշինյանը անշարժ ու շարժական գույք չունի։ Փոխարենը հայտարարագրել է փոխառություններ, որոնք 2017 թվականի վերջին կազմել են 1,427,085,608 և 68,750 դրամ։ Դրամական միջոցներն էլ կազմել են 791,800 դրամ։ Տարեկան եկամուտները եղել են 7,941,000 դրամ, որից 6,941,000 դրամն աշխատավարձն է, իսկ 1,000,000-ը նվիրատվություն։ Կինը Աննա Հակոբյանը նույնպես որևէ գույք չի հայտարարագրել։ Ունեցել է փոխառություններ, որոնք 2017 թվականի սկզբին կազմել են 1,300,000 դրամ, որից 1,000,000-ը տարվա ընթացքում վերադարձվել են իրեն, արդյունքում տարեվերջին ունեցել է միայն 300,000 դրամ փոխառություն, գրում է Փաստը։ Ժամանակթերթը գրել է պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամ Ռուստամ Մահմուդյանը, երեք հանձնաժողովի նիստի ժամանակ էր քննարկվում էր մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը, հայտարարեց, թե արդարադատության նախարարի կարծիքը իրենց համար սուրբ գիրք չէ, որ իրենք այն ընդունեն որպես վերջնական ճշմարտություն։ Այսպիսով ՀՀԿ-ականները դիրքավորվում են որպես ընդդիմություն և լինելով մեծամասնություն թե հանձնաժողովներում, թե խորհրդարանում ընդհանրապես կարող են տապալել կառավարության ցանկացած նախաձեռնություն, գրում է ժամանակը։